Հաճախորդներին հենց իրենց համայնքներում ավելի մոտ լինելու նպատակով Ամերիաբանկը շարունակում է ընդլայնել մասնաճյուղային ցանցը։ Այս անգամ բանկի նոր մասնաճյուղը դռներն է բացել Սյունիքի մարզի Ագարակ քաղաքում։ Սա Ամերիայի թվով 27-րդ մասնաճյուղն է Հայաստանում և երրորդը Սյունիքում։ Վերջի տարիներին էական աշխատանք է արվել թվային ուղիների և թվային գործիքակազմի զարգացման ուղղությամբ, սակայն միևնույն ժամանակ հաճախորդների մոտ մեծ պահանջարկ կա մասնաճյուղային ցանցում սպասարկումը, ֆիզիկական ինֆրաստրուկտուրան, որի նպատակով 27-րդ մասնաճյուղն ենք բացել Ագարակում։ Սյունիքում սա արդեն մեր երրորդ մասնաճյուղն է, և մենք մեր ռազմավարության ներքո միշտ փորձում ենք լինել ավելի մոտ մեր հաճախորդներին։ Նորաբաց մասնաճյուղում գործում են հատուկ առաջարկներ այն ֆիզիկական և իրավաբանական անձանց համար, որոնք բանկի հաճախորդ կդառնան մինչև 2026 թվականի մարտի 31-ը ներառյալ։ Այլ բանկի բանկոմատներից անվճար կանխիկացում, հաշիվներ և քարտեր անվճար, բարձր դասի քարտեր Visa, Mastercard Platinum առաջին տարվա առանց սպասարկման վճարի, ինչպես նաև իրավաբանական անձանց առաջարկում է մի շարք առավելություններ Visa Business, Mastercard Business, Visa Platinum Business քարտերի տրամադրում առանց առաջին տարվա սպասարկման վճարի, ինչպես նաև ցածր տոկոսադրույքներով վարկավորում։ Շատ գոհ ենք, շատ։ 2020 թվականից շատ գոհ եմ։ Այն ժամանակ էլ, որ մենք մտածում ենք, որ բանկ գնանք, մեզ խորհուրդ տվեցին Ամերիա դիմել։ Ի դեպ, մարզերից միայն Սյունիքում է, որ բանկը երեք մասնաճյուղ ունի՝ Կապան, Քաջարան, այժմ էլ արդեն Ագարակ քաղաքներում։ Սա պայմանավորված է բարձր պահանջարկով։ Մենք տարածաշրջան բերում ենք նոր սպասարկման ստանդարտներ և որակ, ինչը ստացվել է նաև մնացած մեր բոլոր մասնաճյուղերում։ Հարմարավետ սրահով ու բարեհամբույր աշխատակազմով Ագարակ մասնաճյուղն իր հաճախորդներին սպասում է երկուշաբթիից ուրբաթ 9:30-ից 17-ն ընկած ժամանակահատվածում։ Աննա Մելքումյան, Արթուր Հայրապետյան, Սյունիք, լուրեր։